Եվ այսպես հարգելի բարեկամներ, ուշադրություն, ձեզ ենք ներկայացնում հրատապ տեղեկատվություն, տեսանյութն անպայման դիտեք մինչև վերջ։ Այսօր կրակոցներ են տեղի ունեցել շփման գծում, ադրբեջանական հերթական ագրեսիան խաղաղ բնակիչների ուղղությամբ։ Ադրբեջանը կրակ է բացել մինչև այդ արդեն 3, ըստ տարածված տեղեկատվության, Ադրբեջանը խաղաղ բնակիչ է գերեվարել Լեռնային Ղարաբաղում, և Ադրբեջանը նաև կրակ է բացել մեր ուղղությամբ։ Սա նշանակում է հետևյալը. Ալիևը փորձում է հող նախապատրաստել ռազմական հերթական գործողության համար։ Ալիևը փորձում է հերթական անգամ իր ուժը ցույց տալ Հայաստանին, հայ ժողովրդին, Հայաստանի իշխանություններին, որ ինքը կարող է այդ ուժով լուծել հարցեր, և այդ հարցերը իհարկե վերաբերվում են Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև պայմանավորվածություններին։ Ասում է Արցախը տուր, որ Հայաստանը չվերցնեմ։ Եվ այս խոսքից հետո ոչ ոք Ալիևին չի քննադատում և չի ասում, որ դու իրավունք չունես սպառնալիքի լեզվով խոսել Հայաստանի Հանրապետության հետ։ Եվ իհարկե ոչ ոք չի խոսում, ոչ ոք ձայն չի հանում և Ալիևի լեզուն ավելի ու ավելի է երկարում։ Ռուսական խաղաղապահ զորախումբը ուշադրություն, տեսեք, թե ինչ է տեղի ունենում։ Ռուսական խաղաղապահ զորախումբը գնում է բանակցության ադրբեջանցիների հետ։ Սկսում են քայլել ադրբեջանցիների դիրքերի ուղղությամբ, որպեսզի ադրբեջանցիների ձեռքից ետ վերցնեն մեր քաղաքացուն, գերեվարված անձին ետ վերադարձնեն իրենց տուն։ Ադրբեջանցիները սկսում են նրանց ուղղությամբ կրակ բացել և նռնակ նետել ռուս խաղաղապահների ուղղությամբ, և մեկ ռուս խաղաղապահ թեթև վիրավորում է ստանում։ Եվ այսպես հարգելի բարեկամներ, ուշադրություն, ձեզ ենք ներկայացնում հրատապ տեղեկատվություն։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարականով Հայաստանի արտգործնախարարությունը հերթական դիմումն է ուղարկել Մակիյան վտանգության խորհուրդ, որտեղ հայտարարվում է Լեռնային Ղարաբաղում ցեղասպանության մասին, և Հայաստանի խնդրանքը Մակիյան վտանգության խորհրդին ուշադրություն դարձնել Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակին և կանխարգելել ցեղասպանությունը։ Արդեն ապացուցված է, որ ոչ թե կա Լեռնային Ղարաբաղում ցեղասպանության վտանգ, այլ Լեռնային Ղարաբաղում արդեն իսկ տեղի է ունենում ցեղասպանությունը։ Ցեղասպանությունը տեղի է ունենում և զենքով, և այլ ճգնաժամեր ստեղծելով, արհեստական խոչընդոտներ ստեղծելով, մարդկանց բնականոն կյանքը Ադրբեջանի գործողություններով խաթարվում է։ Մարդիկ չեն կարողանում Լեռնային Ղարաբաղում ապրել ազատ և անվտանգ։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերը պետք է իրականացնեին անվտանգության իրական գործառույթներ, բայց Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերը Լեռնային Ղարաբաղում հերթական անգամ Հայաստանի ժողովրդին ստիպեցին հերթական հիասթափությունն ապրել։ Լեռնային Ղարաբաղում ռուսներին դիմավորեցին լավագույնս։ Անգամ այդպես Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը վերաբերմունք ցույց չի տվել պատերազմին մասնակցող, բայց Հայաստանում ծնված և մեծացած երիտասարդներին, որոնք Ղարաբաղի համար կռվել են անձնվիրաբար, բայց Լեռնային Ղարաբաղում իրենք ռուսներին են պաշտում, ռուսների համար էլ ռուսական եկեղեցի Սարգեթ Ծառուկյանը։ Եվ այնպես է Լեռնային Ղարաբաղում ռուսները կոպիտ ասած եկել են և իրենց ոտքը այնտեղ ամրացրել են։ Հոգևոր տեղը կա, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իրենց համար ծառայում է, և իրենք այնտեղ ունեն իշխանություն, և կարծես թե ամեն ինչից շատ գոհ ապրում են։ Եվ այսպես հարգելի բարեկամներ, ձեզ ենք ներկայացնում հրատապ տեղեկատվություն, տեսանյութն անպայման դիտեք մինչև վերջ։ Երկրաշարժ Ստամբուլում և Անկարայում։ Թուրքիայի նախագահը կանխատեսում է նոր երկրաշարժ Թուրքիայի տարբեր քաղաքներում, մասնավորապես արդեն անցել է խոշոր քաղաքներին։ Թուրքիայի նախագահին փոխանցված տեղեկությունների համաձայն Էրդողանը նստեց և ասաց հետևյալը. «Մենք տեսնում ենք վտանգ Ստամբուլի, Անկարայի և մի շարք այլ խոշոր քաղաքների նկատմամբ, որ կարող է այնտեղ լինի հերթական երկրաշարժը Թուրքիայում»։ Հայաստանի Հանրապետության Թուրքիայի երկրաշարժի արդյունքում այս ամռանը նախատեսվում է մեծ զբոսաշրջային այց։ Թուրքիա էլ չեն ցանկանում մարդիկ այցելել։ Ռուսաստանի քաղաքացիների հիմնականում հանգստանում էին Անտալիայում, հիմա էլ չեն ուզում գնալ այնտեղ, որովհետև անցած տարի գնացին, հրդեհների մեջ մնացին, հիմա էլ երկրաշարժ, փոթորիկ, չգիտես ինչ, դրա համար ձեռնպահ են մնում Թուրքիա գնալ, և ավելի մոտ երկրներ են նախընտրում։ Եվ Ռուսաստանի քաղաքացիների համար որոշ երկրներ բաց են, բայց մեծամասնությունն աշխարի վրա շատ փակ են, շատ վատ են ընդունում ռուսներին, կախված իհարկե այսօրվա քաղաքական սիտուացիայից։ Ռուսաստանն
անցանկալի պետություն է։ Ռուսաստանցին անցանկալի քաղաքացի իրենց երկրներում։ Դրա համար էլ այդպես խտրականություն է դրված։ Սրանք էլ բնականաբար ընտրելու են Հայաստանը, Ադրբեջանը կամ նմանատիպ այլ երկրներ, որտեղ որ իրենց թույլ են տալիս մտնել, որտեղ որ մտնում եւ մնում են ինչքան ուզում են, ռուսախոս բնակչություն է։ Եվ այդպես իրենք նաեւ ընտրելու են Հայաստանը։ Հայաստանի Հանրապետության համար լավագույն ժամանակահատվածներից մեկն է։ Ժողովուրդը կարող է գումար աշխատել իր հնարամտության հաշվին։ Քանի որ այս պահին ամենաանվտանգ երկիրը Հայաստանն է համարվում եւ բոլորը գալիս են այստեղ։ Ռուս խաղաղապահները դիրքավորվել են ադրբեջանցիների գրաված բարձունքին եւ վերահսկում են այն։ Ռադարը ըմբռնում է։ Ստեփանակերտ Ղայբալիշեն Լիսագոր ճանապարհին հարակից բարձունքներից մեկին ադրբեջանական զինված ուժերի դիրքային առաջխաղացումից հետո Ռուս խաղապահները դիրքավորվել են տվյալ բարձունքին եւ վերահսկում են այն։ Նրանք միևնույն ժամանակ բանակցություններ են վարում ադրբեջանական կողմի հետ ապահովելու համար նրանց վերադարձը ելման դիրք։ Այս մասին հայտնում է Արցախի տեղեկատվական շտաբը։ Դրան զուգահեռ պաշտպանության բանակի ստորաբաժանումները ձեռնարկել եւ ձեռնարկում են համապատասխան քայլեր կանխելու ադրբեջանական հնարավոր հետագա սադրանքները եւ անհրաժեշտության դեպքում ապահովելու տվյալ լեռնային ճանապարհի անվտանգ կիրառումը։ Արցախի իշխանությունները մշտական կապի մեջ են Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի հրամանատարության հետ, իրավիճակի կարգավորման ուղղությամբ բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկելու նպատակով։ Ադրբեջանի եւ Թուրքիայի արտգործնախարարներ Ջեյհուն Բայրամովը եւ Մևլութ Չավուշօղլուն հեռախոսազրույց են ունեցել։ Այս մասին հայտնում է Թուրքիայի ԱԳՆ-ը։ Ադրբեջանի եւ Թուրքիայի արտգործնախարարները քննարկել են տարածաշրջանում առկա իրավիճակը։ Հիշեցնենք, որ Ադրբեջանը Շուշի Լիսագոր հատվածում դիրքային առաջխաղացում է ապահովել եւ սկսել է կահավորման աշխատանքներ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պատմել է, որ Չինաստանի ղեկավար Սի Ցինպինի հետ բանակցությունների ոչ պաշտոնական հատվածը տեղի ունեցել իր բնակարանում։ Այնտեղ աշխատանքային ընթրիքից հետո ղեկավարները հանգիստ քննարկում են ունեցել։ «Մենք աշխատանքային ընթրիք ունեցանք, իսկ հետո ես որպես ընկեր Ցինպինին հրավիրեցի տեղափոխվել այլ սենյակ. Ես այստեղ բնակարան ունեմ, որտեղ վերջերս շատ ժամանակ եմ անցկացնում. Այստեղ աշխատում եմ եւ շատ հաճախ եմ գիշերում. Ուստի մենք տեղափոխվեցինք այնտեղ եւ նստած բուխարու մոտ եւ թեյ խմելով հանգիստ խոսեցինք ամեն ինչի մասին», ասել է Պուտինը Ռոսիա 24 հեռուստալիքին տված հարցազրույցում։ Ռուսաստանի Դաշնության նախագահը նշել է, որ Սի Ցինփինը խաչատեխյակ է ընթացիկ օրակարգի բոլոր խնդիրներին, ուշադրիր է մանրուքների նկատմամբ, ինչպես նաեւ շատ հետաքրքիր զրուցակից է։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, ուշադրություն ձեզ ենք ներկայացնում հրատապ տեղեկատվություն տեսանյութն անպայման դիտեք մինչև վերջ։ Ռուսաստանի Դաշնության նախագահի դուստրը աչքի է ընկնում իր վերջին շրջանում հաճախակի այցերով դեպի Ադրբեջան։ Եվ ինչպես տեղեկացնում է ռուսական լրատվական դաշտը, Ռուսաստանի Դաշնության նախագահի դստեր կողքին ազգությամբ հայ ամուսին է։ Նա իհարկե Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է, ռուսական անունազգանունով, բայց արմատներով հայկական ծագում ունի տվյալ անձնավորությունը։ Նա աչքի ընկավ հետևյալ գործողություններով. նա ցանկանում է ձեռք բերել Բաքվի նավթարդյունաբերության բաժնետոմսեր, որով կարող է իհարկե մեծ դերակատարում ունենալ ամբողջ Ադրբեջանի տնտեսության մեջ, նաև իշխանության մեջ, նաև այն, ինչ վերաբերվում է Ադրբեջանին։ Ադրբեջանը մի պետություն է, որը սկսում է նավթից, և հետևաբար, եթե դու գնես ադրբեջանական նավթը, ունենաս այնտեղ բաժնետոմսերի մեծ մաս, դու նաև կկարողանաս կառավարել ադրբեջանական իշխանություններին, կկարողանաս թելադրել քո ցանկությունները։ Ռուսաստանի Դաշնության նախագահի դուստրը ինքը աչքի է ընկել նաև այն խոսքերով, որոնք վերաբերվում են իր և հայկական մտերիմներին, որոնք ունեն հայկական ծագում և իր շրջապատի այն մարդկանց։ Դա եղել է 2020 թվականի պատերազմի ժամանակահատվածում, երբ ինքը խոսում էր հայերի մասին, իր հայ մտերիմների մասին, թե ինչքան լավն են, ինչքան հոգատար են նրանք և ինչքան լավն է հայ ժողովուրդը։ Իհարկե, ամբողջ աշխարհն էր ապշած։ Եվ նաև հենց այնպես չէր իր ընտրությունը, որ ընտրել է հայկական ծագում ունեցող մեկին, նա միլիարդատեր է։ Իհարկե, այսօր տեսնում ենք, որ Ռուսաստանի Դաշնությունում ևս 1 միլիարդատեր կար, որ Լեռնային Ղարաբաղում պաշտոն էր զբաղեցնում։ Այժմ խոսքը Ռուբեն Վարդանյանի մասին է։ Ռուբեն Վարդանյանն ազատվեց պաշտոնից, որովհետև տվյալ ազատումը եկել է հենց Բաքվից Երևան, Երևանից Ստեփանակերտ, ու Արայիկ Հարությունյանը ուզած թե չուզած ինքը պիտի գնար հետևյալ քայլին։
Պապիկյանը ներկա է գտնվել անձնակազմին մարտական դիրքեր ճանապարհելու արարողությանը, ռադարը ԵՄԳ-ում է։ Շարունակվում է պաշտպանության նախարարի այցը հանրապետության Ն զորամիավորումում։ Մարտի 24-ին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարն այցելել է մարտական հերթապահություն իրականացնող զորամասի ստորաբաժանումներից մեկի մշտական տեղակայման վայր։ Սուրեն Պապիկյանը ներկա է գտնվել մարտական հերթափոխի համար շարված անձնակազմին մարտական դիրքեր ճանապարհելու արարողությանը։ Նախարար Պապիկյանն իր ելույթում անվտանգ ծառայություն է մաղթել հերթափոխի մեկնող զինծառայողներին, վստահեցնելով, որ գերատեսչությունը ջանք չի խնայելու զինվորական ծառայության, մարտական հերթապահության կրման, զինծառայողների սոցիալական պայմանները բարելավելու համար։ ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանն անդրադարձել է ակադեմիական քաղաքի ստեղծման գաղափարին։ Պետք է նշեմ, որ այս ուղղությամբ բավականին առաջ են գնացել։ Ճշգրտել ենք մեր ճանապարհային քարտեզը, թե ինչպես պետք է շարժվենք։ Առաջիկայում կկարողանանք շրջանառել ակադեմիական քաղաքի ծրագրի իրականացման կառույցի ստեղծման նախագիծը, որը պետք է զբաղվի ծրագրի նախապատրաստման իրականացման աշխատանքներով, ասել է Անդրեասյանը։ Նրա խոսքով հստակեցվել է ակադեմիական քաղաքի տեղադիրքը 3 կլաստերներում։ Կոնկրետ կլաստերներում պլանավորված են արդեն աշխատանքները։ Օրինակ արվեստի կլաստերում, որը, ինչպես գիտեք, պլանավորում ենք Հայ ֆիլմի տարածքում։ Մարտի 23-ին Ամերիկայի Առևտրի պալատը Հայաստանում անցեկացրել իր տարեկան ընդհանուր ժողովը, որին մասնակցել է նաև Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Ժողովի ընթացքում ներկայացվել են ԱԱՊՀ նախորդ 2 տարիների գործունեության արդյունքները, առաջնահերթությունները և ծրագրերը։ Վահան Քերոբյանն իր խոսքում ընդգծել է ԱԱՊՀ-ի և մասնակից ընկերությունների առաքելության կարևորությունը, որոնք իրենց աշխատանքով նոր չափանիշներ են հաղորդում Հայաստանի բիզնես մշակույթին։